2022 թվականի այսօրը սեպտեմբերի 21-ին, երբ որդեգորույս ծնողները կրկին եռաբլուրում էին, փորձում էին թույլ չտալ Նիկոլ Փաշինյանին մտնի եռաբլուր, որդեգորույս ծնողներին կարմիր բերետավորները քաշտալով բերման էին ենթարկում, 2 տարի է անցել։ Ձեր կարծիքով ինչու այս միջադեպը մինչև այս պահին չի ստացել իրավական գնահատական, միջադեպի վերաբերյալ բոլոր լուսանկարներն ու կադրերը կան։ Ձեր ասած միջադեպը մեր 3-րդ հանրապետության պատմության ամենացավալի պահից կարող եմ համարել, անկեղծ ասած, որովհետև այն անհարգալից վերաբերմունքն ու պահվածքը, որ մենք ականատես եղանք այդ օրը, դա իրականում ողբերգություն էր, այն, որ կարող է սպան ոստիկանը ձեռք բարձրացնի զոհվածի ծնողի վրա ընդամենը մի հրաման կատարելու համար, ինչ որ մի անձի այստեղ ներկայությունը ապահովելու համար։ Ինչու պատասխանատվության չեն ենթարկվել, որովհետև եթե պատկերացրեք, այդ որ այդ ոստիկաններից գրեթե բոլորը սահմանները անցել են, անհամաչափ ուժ են կիրառել, բայց եթե այդ ոստիկաններից որևէ մեկը պատժվեր, քրեական պատասխանատվության ենթարկվեր կամ նույնիսկ աշխատանքից ազատվեր, ապա դրանից հետո մենք ականատես ենք եղել, որ բազմաթիվ բռնություններ, ապօրինություններ է արվել քաղաքացիների նկատմամբ, բայց այդ ոստիկանները այլևս չեն ենթարկվի ու ապօրինի հրամաններ չեն կատարի։ Դրա համար այդքան էլ լավ գիտակցելով որևէ մեկին պատասխանատվության չեն ենթարկվում, անկեղծ ասած հենց դա էր պատճառը, որ մենք 5 իրավապաշտպաններս փորձում ենք միշտ նմանատիպ դեպքերի ժամանակ այլասել հերթապահություն իրականացնել, գիշունել ենք այստեղ, որտեվ ամեն ինչ սպասել է, մենք չգիտենք ինչ հրամանացություն կստանան այդ մարդիկ ու ինչ ոչ իրավական ապօրինի քայլերի կգնան հանուն այդ հրամանը կատարելու համար։ Պարոն Հանցյան, եթե միջև իշխանապողությունը Հայաստանում նման միջադեպ էր գրանցվում, ապա բոլոր հասարակական կազմակերպությունները սկսում էին մեկը մեկի ետևից հայտարարություններով հանդես գալ, քննադատել, բայց մենք տեսնում ենք, որ նման միջադեպերի հետ կապված լռություն է, ինչու է այդպես։ Տեսեք, այս վերջի տարիներին ոնց լակմուսի թուղթի նման պարզ դարձավ, ինչ է կատարվել այս վերջին 20-30 տարիների ընթացքում կապված հենց հասարակական կազմակերպությունների հետ։ Մենք բոլորս հասկացանք, որ մեծամասնությունը այդ հասարակական կազմակերպությունների ընդամենը արևմտյան ինչ-որ կառույցների շահերը սպասարկող խմբակներ էին, որոնք ցուցումներ էին ստանում, թե որ հարցին անդրադառնան, որ հարցին չանդրադառնան, ինչ անել, ու այն, որ այսօր այս վիճակում ենք, իրենք էլ իրենց մեծ մասնակցությունը ունեն, պարզ դարձավ, որ մեծամասնությունը, նորից եմ ասում, անում էր հրամանով իրավապաշտպանություն, այդպես չի լինում։ Իրավապաշտպանը չի կարող ինչ-որ դեպքով բարձրաձայնել խախտում, բայց հետո դրա տասնապատիկ խախտումը տեսնել, չբարձրաձայնել, ինչ-որ որ իշխանականներն են թույլ տալի իրենց իրավախախտում։ Այդպես, դրա համար զարմանալի չի այլևս, մեր համար պարզ դարձավ, թե ինչ է կատարվել այս տարիների ընթացքում, և ինչ-որ չնչին դիպացի պարագայում ենք հիշում ենք, չէ ինչ բարձ աղմուկ, վայնասուններ երբեմն բարձացվում, բայց այդ դեպքի հետ կապված ես համենայն դեպս այդ ձեր ի նկատի ունեցած իրավապաշտպանների որևէ մեկի արձագանքը չեմ տեսել։ Շնորհակալ եմ ձեզ համար։